Հետ քննական կրքերը չեն հանդարտվում, բարձր գնահատականներով բուհ չընդունվածները նախարարի կիրակնօրյա պարզաբանումից չբավարարված շարունակել են բողոքի ելույթները, նրանց նստացույցը խափանել են կարմիր բերետավորները։ Կամ բերման ենթարկվածներ։ Հայաստանում կորոնավիրուսից վարակվելու երկնիշ թիվ է գրանցվել, բայց ընդամենը մոտ 300 թեստավորումից երկրում գրանցվել է COVID-19-ից կրկնավարակի առաջին դեպքը, Արցախում առաջին մահը։ Մարտական դիրքում հակառակորդի կրակոցից զոհվել է 29-ամյա պայմանագրային զինծառայող Աշոտ Միքայելյանը։ Աշխարհի հայերը շարունակում են հակապատերազմական ցույցերը, ադրբեջանցիներն էլ սադրանքները։ Իշխող խմբակցության падգամավոր Հայկ Սարգսյանի մասնակցությամբ խնջույքի քաղաքական արձագանքները։ Աշխարհում գրանցվել է կանանց բռնցքամարտի ամենաարագ նոկաուտը։ Եվ ինչ է նվիրել Հենրիխ Մխիթարյանը Տավուշի սահմանին վիրավորված զինծառայողներին։ Այս ամենի մասին այժմ ավելի մանրամասն։ Երկուշաբթի Հայաստանում նյարդային ֆոնը պահպանվել է բարձր միավորներով բուհ չընդունվածների բողոքի չմարող ալիքի պատճառով։ Հայաստանում կարծես վերականգնվում է վերջին տարիներին մոռացված բուհերի ընդունելության քննություններին հաջորդող զանգվածային դժգոհության ավանդույթը։ Չնայած ոլորտի պատասխանատուի կիրակնօրյա պարզաբանումներին, չընդունված դիմորդների եւ նրանց հարազատների ցույցերը այսօր էլ շարունակվել են։ Երեկ Արայիկ Հարությունյանը հայտարարել էր, թե ավարտել են լրացուցիչ թափուր տեղերի մրցույթները։ Ընդունվել է 472 դիմորդ, չի ընդունվել 49։ Ըստ նրա, չընդունվածների ընդհանուր թիվը 223 է, որոնք կարող են սեպտեմբերին հեռակա ընդունելության ժամանակ դիմել բուհեր եւ ըստ ամենայնի կընդունվեն։ Ըստ նախարարի լուծել են գերազանց գնահատական ստացած եւ բուհ չընդունված 6 դիմորդների հարցը։ Իրենց առաջարկին արձագանքել է 4 դիմորդ։ Այս տարի միասնական քննության արդյունքում գերազանց 18 եւ ավելի միավոր գնահատական ստացած, բայց բուհ չընդունված 6 դիմորդի առաջարկվել է իրենց դիմում հայտերի հաջորդ կրթական ծրագրերին համապատասխան լուծումներ եւ ըստ էության 6-ից արձագանքել է 4 դիմորդ, այսինքն 18 եւ ավելի գնահատական ստացածներից 4-ը արդեն ըստ էության ուսանող են։ Իսկ առավոտյան լարված իրավիճակ էր կրթության նախարարության շենքի դիմաց, ոստիկանները թույլ չէին տալիս բուհ չընդունված դիմորդներին եւ նրանց ծնողներին մոտենալ շենքին։ Նրանք ցանկանում էին հանդիպել նախարարի հետ, ոստիկանների պատը ճեղքելով դիմորդները մոտեցան շենքին։ Ոստիկաններն էլ հորդորում էին սոցիալական հեռավորություն պահպանել։ Այնուհետև Արայիկ հեռացիր կոչերով բողոքողները հեռացան գերատեսչության դիմացից եւ նստացույց սկսեցին Վազգեն Սարգսյան եւ Խորենացի փողոցների խաչմերուկում, հենց ճանապարհի երթևեկելի հատվածներում։ Մեծ թվով կարմիր բերետավորները ակցիայի մասնակիցներին դուրս բերեցին փողոցի երթևեկելի հատվածից։ Բերման ենթարկվեց 2 քաղաքացի։ Ցուցարարները գնացին ոստիկանության բաժին, ուր տարել էին բերման ենթարկվածներին, կառավարության առջևով անցնելիս որոշեցին շնորհակալություն հայտնել գործադիրին քննությունները լավ կազմակերպելու համար։ Սիրելի դիմորդներ, եկեք միած ծախելով ունենք մեր կառավարությանը եւ շարժենք առաջ։ Կարճ ժամանակ անց բերման ենթարկվածներին ազատ արձակեցին փաստաբան Ալեքսանդր Կոչուբաևը ասաց չընդունված դիմորդի ծնողին Մասիս Բաբալյանին, բերման էին ենթարկել մայթեզրից, նա փողոց չէր փակել, հետևաբար նրա վարչական ձերբակալումը ակնհայտորեն ապօրինի էր։ Ընդամենը երբ որ մեր աղջիկներին, աղջիկ անչափահաս դիմորդներին ոստիկանական աշխատակիցները սկսեցին ձեռքերով մարմնի մասերից բռնել բարձրացնել, այդ ժամանակ ես խառնվեցի, ասեցի ինչ եք անում տղեր։ Ու ոստիկանության գնդապետը ասեց, որ ինձ բերման ենթարկեն։ Ինչևից է։ Ուզում եմ ասել, որ իմ կողմից չի ընդունվել ոչ մի արձանագրություն եւ ես իմ համապատասխան բացատրությունը դրա հետ կապված տվել եմ։ Եվ նաև ավելացնում եմ, որ մենք մեր պայքարը շարունակելու ենք,
մինչև վերջնական հաղթանակ։ Այդպես է, չէ՞ երեխեք ջան։ Իսկ մյուս բերման ենթարկված Հովհաննես Հարությունյանը ըստ Կոչուբաևի ցանկացել էր ընդամենը միջամտել անչափահաս աղջիկներին բերման ենթարկելու գործողությանը եւ դրա համար էր ձերբակալվել։ Այժմ կամ ոստիկանությունը կդիմի վարչական դատարան եւ մենք կպաշտպանվենք, կամ մենք կդիմենք, որպեսզի ոստիկանության գործողությունները ճանաչվեն ոչ իրավաչափ, նշել է փաստաբանը։ Հայաստանում վերջին 24 ժամում կորոնավիրուսով վարակվելու աննախադեպ փոքր թիվ է գրանցվել 73, բայց թեստավորվել է ընդամենը 314 մարդ։ Վարակվածների ընդհանուր թիվը 37,000-ից ավելի է, 3 մահացել է 7 կորոնավարակակիր, որոնցից ամենաերիտասարդը 54 տարեկան էր։ Մահացածների ընդհանուր թիվը 932 է։ Արցախում էլ անցած օրը մահացել է առաջին COVID-19 վարակվածը, նա 90-ամյա կին էր։ Առ այսօր Արցախում կորոնավիրուս ախտորոշվել է 215 մարդու մոտ, որից 153-ը ապաքինվել է։ 9 քաղաքացու առողջական վիճակը գնահատվում է ծանր։ Հայաստանում կորոնավիրուսի կրկնավարակի դեպք է գրանցվել։ Բժշկականի ուսանող Արսեն Հարությունյանն իր Facebook-յան էջում գրել է, որ կորոնավիրուսից ապաքինվելուց 40 օր անց կրկին է վարակվել եւ թոքաբոր բունի։ Վերջին օրերին իր հետ շփվածներին նա մեկուսանալու կոչ է արել։ Հյուսիսարևելյան ուղղության մարտական դիրքում հակառակորդի դիպուկահար հրազենի կրակոցից զոհվել է 29-ամյա պայմանագրային զինծառայող Աշոտ Գևորգի Միքայելյանը։ Նա ամուսնացած էր, ընտանիքի հետ ապրում էր Վանաձորում։ Աշոտի եղբայրը նույնպես զինվորական է։ Վրաստանի Սադախլո գյուղում ադրբեջանցիները հարձակվել են հայի վրա, ընդ որում ոստիկանության բաժանմունքի հարևանությամբ հարձակման շարժառիթները դեռ պարզ չեն, հայտնում են պաշտոնական աղբյուրները։ Իսկ աշխարհի քաղաքներում շարունակվում են հայերի բողոքի ցույցերը ընդդեմ Ադրբեջանի ագրեսիայի։ Նյու Յորքում ՀՅԴ երիտասարդական թևի ներկայացուցիչները ցույցի են դուրս եկել հայկական երկու հանրապետությունների դրոշներով եւ պաստառներով, կատարել Հայաստանի օրհներգը, ռազմահայրենասիրական երգեր, ազգային պարեր։ Կանադայի Վանկուվեր քաղաքում եւս հայ համայնքի ներկայացուցիչները բողոքի ձայն են բարձրացրել ընդդեմ Հայաստանի եւ հայերի հանդեպ պետական մակարդակով Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի։ Armenia wants peace. Azerbaijan wants war. Հանգստյան օրերին հայերը ցույցեր են կազմակերպել Գերմանիայի Համբուրգ քաղաքում եւ Վենեսուելայում, իսկ ամերիկյան Հարվարդի հրապարակում հավաքված հայկական բանակին զորակցող հայերին յարխուշտապ ապարել փորձել են խոչընդոտել ադրբեջանցիները, հայերը սադրանքին տուրք չեն տվել։ Հենրիխ Մխիթարյանը ազգային հավաքականի իր անվանական մարզաշապիկներից է նվիրաբերել Տավուշի դիրքային մարտերում վիրավորված հայ զինծառայողներին։ Խոնարհվում եմ ձեր խիզախ կեցվածքի առջև, շնորհակալ եմ, որ անսասան կանգնած եք եւ պաշտպանում եք մեր հայրենիքի սահմանները, նրանց գրած իր նամակում նշել է Մխիթարյանը եւ խոստացել Հայաստանում գտնվելու ժամանակ անպայման հանդիպել նրանց եւ անձամբ ստորագրել մարզաշապիկները։ Հուլիսի 27-ը Լիսաբոնյան հնգյակի հիշատակի օրն է, 37 տարի առաջ այս օրը 5 հայ երիտասարդներ 19-ից 21 տարեկան հայոց ցեղասպանության եւ կորուսյալ հայրենիքի մասին աշխարհին հիշեցնելու համար գրոհով վերցրին Լիսաբոնի թուրքական դեսպանատունը եւ հայտարարություն տարածելուց հետո պայթեցրին իրենց։ Մենք որոշել ենք օդ բարձրացնել այդ շենքը ու մնալ դրա տակ։ Սա ինքնասպանություն ու խելագարություն չէ, այլ բարձրագույն նվիրատվություն ազատագրական պայքարին, մահից առաջ հայտարարել էին նրանք։ Բուրջ Համուդի ազգային գերեզմանատանը գտնվող նրանց հուշաքարին Միացյալ Հայաստանի քարտեզն է, որից վեր են խոյանում 5 դաշույններ։ Սևանի Սպիտակ շորժալողափում իշխող խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանը անտեսելով Պարետի սահմանած արգելքները փարթի է կազմակերպել։ Այս մասին գրել եւ տեսանյութ է հրապարակել Հրապարակ.am-ը։ Կայքին ասել են, որ լողափը կապ ունի տարատեսակ փարթիների եւ խրախճանքների սիրահար պատգամավորի հետ կամ պատկանում է հենց նրան։ Տեսանյութերից մեկում, որտեղ հնչում է հեղափոխականների սիրելի տունակ երգը, երևում է նաեւ ինքը Հայկ Սարգսյանը, գրել է Կայքը։ Մասնակիցները եղել են առանց դիմակի եւ ինչպես երևում
երևում է սոցիալական հեռավորություն չեն պահպանել։ Ոստիկանությունից հայտնել են, որ այդ փարթի առնչությամբ իրենց ձևակերպմամբ համապատասխան աշխատանքներ են իրականացվում։ Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը լրագրողների հետ հանդիպմանը պատմել է, թե հեռախոսազրույց է ունեցել Հայկ Սարգսյանի հետ, որն ասել է, ինքը որևէ միջոցառում չի կազմակերպել։ Նա ինձ տեղեկացրեց, որ ինքը որևէ միջոցառում չի կազմակերպել, գտնվում է մի քանի օրով հանգստյան գոտում, որտեղ նաև այլ քաղաքացիներ հանգստանում են, իրենց հանգիստն են կազմակերպում, տեղեկացրեց, որ անզգուշություն է թույլ տվել մի պահ գտնվելով այդ վայրում, որը եղել է մարդաշատ եւ եղել է առանց դիմակի, Հայկ Սարգսյանը հայցում էր քայլի խմբակցության ներողամտությունը, որ անզգուշություն է թույլ տվել եւ իրականում դիմակ չի կրել այդ պահին։ Իմ տեղեկություններով, որքանով տեղյակ եմ, պետք է որ արդեն Հայկ Սարգսյանը իր գործողությունների համար տուգանված լինի։ Համացանցում տեսանյութ է տարածվել տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանի 8 մարզպետների եւ նախկին մարզպետ Տրդատ Սարգսյանի մասնակցությամբ Դեբետ գետում ռաֆթինգի մասնակցելիս։ Սուրեն Պապիկյանն է իր Facebook-յան էջում հրապարակել այդ տեսանյութը, սակայն սոցցանցերի օգտատերերը նկատել են, որ ռաֆթինգի ընթացքում պաշտոնյաները խախտել են Պարետի սահմանած հակահամաճարակային կանոնները, կրկին դիմակ չկա, սոցիալական հեռավորությունը պահպանված չէ։ Կանաչ ապագա բնապահպանական հասարակական կազմակերպության անդամ Վահագն Վարագյանը ահազանգում է, որ Սևանա լիճը մարդու առողջության համար պոտենցիալ վտանգ է ներկայացնում։ Այսպես այլևս անհնար է, պետք է փրկել Սևանը։ Աղետի շեմին են կանգնած ազգովի պետք է լրջանանք, գրել է նա։ Վարագյանը նաև կոչ է արել Սևանի ավազանում անասնապահությամբ զբաղվող անձանց խուսափել ջուր խմելու նպատակով անասուններին ափամերձ տարածքներ տանելուց։ Բնապահպանը թունավորումից անկած կովի լուսանկար է հրապարակել։ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը մեկնել է Կարճատև արձակուրդի հուլիսի 27-ից 31-ը ներառյալ, այդ մասին տեղեկացրել է քաղաքապետի մամուլի խոսնակը։ Հիշեցնենք, որ ուրբաթ օրվանից արձակուրդում է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հաննա Մրիկը քանդել է Միացյալ Նահանգների եւ Մեքսիկայի միջև սահմանային պատնեշի մի հատվածը, որը հայտնի է որպես Թրամփի պատ։ Հիշեցնենք, որ պատի կառուցումը, որը պետք է կանխեր մեքսիկացիների զանգվածային ներգաղթը Միացյալ Նահանգներ, Թրամփի նախընտրական խոստումներից էր։ Պատի կառուցման համար նա մի քանի միլիարդ դոլար է ծախսել։ Ամերիկյան Ինդիո քաղաքում տեղի ունեցած մենամարտում 28-ամյա ամերիկացի Սինիեստա Էստրադան պրոֆեսիոնալ բռնցքամարտի WBC Silver գոտու համար մենամարտում հաղթել է 42-ամյա Միրանդա Աթքինսին։ Էստրադան գրանցել է ամենաարագ հաղթանակը կանանց բռնցքամարտում, մրցակցին նոկաուտի ենթարկելով արդեն 7-րդ վայրկյանին։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ նվազել է ու կազմել 484 դրամ, եվրոյի փոխարժեքը կազմել է 567, բրիտանական ֆունտինը 622, ռուսական ռուբլունը 6 դրամ 78 լումա։ Հուլիսի 28-ին Հայաստանի որոշ վայրերում սպասվում են կարճատև անձրևներ եւ ամպրոպ տեղտեղ կարկուտ կտեղաչորեքշաբթի շոգի անկում կգրանցվի։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 23-ից 25, վաղը ցերեկը 34-ից 36 աստիճան տաքություն։